Կարճ ուղարկի այս քննարկումը թվերով պատկերացնենք ինչ է տեղ ունենում 21 թվականին կապիտալ ծախսերի առումով մեր նախարարությունը ծախսել է 77 միլիարդ դրամ 22 թվականին 95 եթե տրամաբանությամբ գնանք պետք է 115 միջև 120 ծախսենք բայց 23-ին ծախսել ենք 141 Եվ ես կիսում եմ գործընկերների միտքը, որ երբ որ մենք շեմը բարձրենք դնում, զուգահեռ կարողությունները իհարկե անընդհատ բարելավելու կարիք կա, բայց մասնավորն էլ արձագանքում է եւ ավելին ենք ստանում, քան մտադրվել էինք, այսինքն թվերն էլ են դասում, շնորհակալություն։ Դե, պարոն Սանուրյան, մյուս կողմից էլ ասեմ, որ այդտեղ էլ ինչքան շատ ենք աշխատում, այնքան որակի խնդիրները ավելի շատ են երևում, բայց ես այդտեղ ձեզ հետ համաձայն եմ, որ եթե հիմա ասենք լավ եկեք չանենք միջև որակի խնդիրը լավանա, էդ էլ պետք է ընդունենք, մենք դրան շատ ենք նեղում, բայց որակը աշխատելով է լավանում։ Այսինքն պիտի անի, պիտի գնանք որակը տեսնենք, պիտի բողոքենք, պիտի ես անենք, այն անենք, բացառված է, որ մենք գանք, ասենք լավ, եկեք հիմա նստում ենք, խորհրդակցություններ ենք անում մի տարի, թե մենք ոնց ենք ճանապարհ սարքում, ուրեմն միացրեք բանը, պրոյեկտորը, ուրեմն ճանապարհը սարքում են սենց, սլայդ 1, սահիկ 1, սահիկ 2, սահիկ 4, սահիկ 5, հիմա ես ու տենց 6 ամիս խորհրդակցություններ ենք անում բոլորը եւ այլն եւ ճանապարհը ճանապարհ կառուցել սովորում են ճանապարհ կառուցելով սա ակնհայտ է եւ մենք մեր վերաբերմունքը պետք է այդ ճիշտ ամենաշատը ես եմ նեղվում եւ ձեզ նեղում բայց մեկ է սա ակնհայտ բան է այսինքն աշխատանքով է որ հիմի ասում եմ հա բայց որպեսզի մեր այս ասածը ճիշտ հասկանանք պիտի այդ արձանագրումը անենք որ մենք չգիտենք դա ամոթ չի խոստովանելը, որ մենք չգիտենք, լավ գիտենք, մոռացել ենք, կամ ունեինք, կորցրել ենք, բայց մենք չգիտենք այսօր, և մենք պետք է սովորենք, մենք չենք կարող ասենք, եկեք գնանք լսարաններում սովորենք, հետո բան անենք, այս ֆինանսավորումն էլ պահենք, հա տենց պետք է անենք, բարդա դաժանա, դժվարա, շատ ենք, բաների մեջ ընկնելու, փոսերի մեջ ընկնելու, բայց ուրիշ ճանապարհ չկա, սենց պետք է գնանք։ Շատ լավ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։